լավաշի լավագույն հոսքագծեր արտադրող ընկերության շնորհիվ հպարտանալու մի առիթ էլ ունեցանք։ Բա Գոհար։ Հայկական լավաշը գրավում է աշխարհը։ Էլ չեն ասի, հետդ լավաշ բեր։ Ուշադրություն էկրանին։ Միջազգային որակի չափանիշներ։ Արտադրված է Հայաստանում մակնշում։ Արտադրական պրոցեսների արդյունավետություն եւ կայունություն։ Հայկական լավաշի քարե հոսքագծեր, որտեղ միավորված են հազարամյա ավանդույթը եւ ժամանակակից ինժեներական ճշգրտությունը։ SAV Group Armenia։ Ընկերություն, որ ստեղծվեց 13 տարի առաջ եւ որպես ուղենիշ ընտրեց որակը։ Ի սկզբանե ընկերության հիմնադիր տնօրեն Սեյրան Ավետիսյանի նպատակը մեկն էր՝ հայկական արտադրանքը մրցունակ դարձնել ամբողջ աշխարհում, իսկ արտադրված է Հայաստանում մակնշումը վերածել բրենդի։ SAV Group Armenia-ի գործունեության առաջնային ուղղությունն արտադրական ոլորտի հաստոցների, դռների եւ պատուհանների, երկաթյա կոնստրուկցիաների պատրաստումն է։ Միջազգային չափանիշներին համապատասխան լավաշի արտադրության համար նախատեսված քարե հոսքագծի շնորհիվ ընկերությունը ոլորտում ներդրեց նոր չափանիշներ, զգալիորեն նվազեցնելով ծախսերը, ապահովելով մինչև 40% արտադրողականության աճ։ Արտադրական կոնստրուկցիաների ոլորտում լինելով միակ հեղինակային արտադրողը, SAV Group Armenia-ն շնորհիվ նորարարական գաղափարների, բարձրորակ արտադրանքի եւ փոխշահավետ առաջարկների մշտապես վայելում է գործընկերների վստահությունը։ SAV Group Armenia-ն իր գործունեությունը կառուցում է միջազգային վերահսկվող չափանիշների հիման վրա, ինչի վկայությունը որակի կառավարման համակարգի ոլորտում ունեցած ISO սերտիֆիկատն է։ Անհատական մոտեցում յուրաքանչյուր նախագծի, յուրօրինակ լուծումներ եւ սահմաններ չճանաչող ստեղծագործականություն։ Մեր քարե հոսքագծի շնորհիվ մեր հայկական լավաշի համն ու հոտն ենք բարձր պահում ամբողջ աշխարհում։ Ահա SAV Group Armenia-ի ուղենիշները։ SAV Group Armenia, հեղինակային խոսք արտադրության ոլորտում։ Հայկական արտադրանքը միջազգայնացնող ընկերություն անվանակարգում The Leader 2025 մրցանակը շնորհվում է SAV Group Armenia ընկերության հիմնադիր տնօրեն Սեյրան Ավետիսյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում SAV Group Armenia-ի հիմնադիր տնօրեն Սեյրան Ավետիսյանին։ Իսկ մրցանակը կհանձնի Signum խորհրդատվական ընկերության հիմնադիր տնօրեն, համաշխարհային ազատ տնտեսական գոտիների կազմակերպության Եվրոպայի եւ ԱՊՀ տարածաշրջանային տնօրեն, տնտեսագետ, քոուչ, մենթոր Նիկա Մանուկովան։ Այս հաղթանակը ոչ թե իմ հաղթանակն էր անձամբ, այլ իմ բոլոր թիմի։ Նաև շնորհավորում եմ իմ բոլոր թիմին ու բոլոր մրցանակ ստացողներին։